1961 թվականին Մոսկվայի և Տաշկենտի թերթերը գրում են, որ 4 հոգանոց մի խումբ, որոնցից 2-ը ներքին գործերի մարմինների աշխատակիցների հագուստներով և Ուզբեկստանի պետանվտանգության կոմիտեի աշխատակիցների փաստաթղթերով մտել են տաշկենտցի հարուստ հրեա ոսկերիչ Նիկոլայ Զյուֆելդի տուն և խուզարկություն կատարել։ Մի ամբողջ օր ստուգել են հրեայի տան հնարավոր և անհնար բոլոր թաքստարանները։ Արդյունքը գերազանցել է սպասումները։ Հայտնաբերվել են ադամանդեղեն, թանկարժեք քարեր ու զարդեր, 3%-անոց փոխառության պետական պարտատոմսեր և կանխիկ դրամ։ Առգրավվածը, որի մասին մանրամասն արձանագրություն է կազմվել, գնահատվել է 800,000 ռուբլի, ինչը 1961 թվականին ահռելի գումար էր։ Արձանագրության մի օրինակը տվել են հրեային և ասել, որ հաջորդ օրը ժամը 12-ին ներկայանա Ուզբեկստանի պետանվտանգության կոմիտե 4-րդ հարկ 441 սենյակ։ Ամեն ինչ վերջացնելուց հետո այսպես կոչված ՊԱԿ-ի աշխատակիցները վերցրել են առգրավվածն ու հեռացել։ Հրեան սակայն ոչինչ չի կասկածել։ Հաջորդ օրը նշված ժամին րոպեների ճշգրտությամբ վախից սփրտնած ոսկերիչը ներկայացել է պետանվտանգության կոմիտե և ցույց տվել իրեն տրված արձանագրությունը։ Ձեր անունով անցագիր չկա, պատասխանել են նրան։ Ոչ երկար պարզաբանումներից հետո կեղծիքն անմիջապես բացահայտվել է։ Սվորավն այդ գործը գլուխ էր բերել դետեկտիվ ֆիլմի սցենարով և մեծ վարպետությամբ։ Անվտանգության աշխատակիցները հասկանում են, որ քաղաքում ՊԱԿ աշխատակիցների համազգեստով թալանչիներ են գործում։ Սկսում են փնտրել, բայց անօգուտ, մինչև բոլորովին այլ գործի շրջանակում ոստիկանությունը կալանավորում է ոմն Սուրկովի։ Երիտասարդը ոչ միայն Սվորավի հանցակիցն էր, այլև թմրամոլ։ Թմրանյութերի պակասի ժամանակ Սուրկովը քննչական մեկուսարանի անվտանգության աշխատակցին խնդրում է գումարի դիմաց իրեն թմրանյութ բերել, սակայն մերժում է ստանում։ Այդ ժամանակ նա խոստանում է պատմել մի գործի մասին, որի բացահայտման համար իրավապահները երկար ժամանակ ջանքեր էին գործադրում։ Սուրկովին տանում են քննիչի աշխատասենյակ։ Հարցաքննության ժամանակ նա տալիս է Ռաֆայել Բաղդասարյանի անունը, սակայն արդյոք դրա դիմաց ստանում է իր դոզան, հայտնի չէ։ Սակայն ավելի ուշ գրեթե 15 տարեկանից թագադրված օրենքով գող Սվորավին շուտով կալանավորում են և բանտարկում։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, հավանել տեսանյութն ու մեկնաբանություն թողնել։ Ամբողջական հաղորդումը դիտեք YouTube-ի իմ ալիքում։